Հայ ազգային կոնգրեսի ներկայացուցիչ նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը լրագրողների հետ հանդիպման ժամանակ կարծիք հայտնեց, որ մոտ ապագայում Հայաստանում տնտեսական ճգնաժամը ոչ թե կզիջի իր դիրքերը, այլ հակառակը ավելի կխորանա։ Ինչու է ճգնաժամը այդքան խորը, ինչու է նա 8 անգամ ավելի խորը, քան աշխարհում։ Կառուցապատողների պատճառով։ Իրենց անձնական շահի համար մարդիկ շուրջ 10 տարի էլիտար բնակարան են կառուցել, որը չի ծախվում, վաղնել դա չի ծախվելու։ Ըստ նրա Հայաստանի տնտեսությունը կարիք է զգում արմատական բարեփոխումների, իսկ թե ինչպիսի բարեփոխումների նա խորհուրդ տվեց կարդալ իր հեղինակած գրքում։ Հրանտ Բագրատյանը ցավով նշեց, որ Հայաստանում տնտեսական աճը 2 անգամ ցածր է Ադրբեջանի տնտեսական աճից, և մեր երկիրը ունի թե ներքին, թե արտաքին պարտքերը մարելու խնդիր։ Տնտեսագետը իշխանություններին խորհուրդ է տալիս որդեգրել պրոգրեսիվ եկամտահարկի քաղաքականություն, նաև արժեզրկել դրամը։ Մի թողեք դրամը արժևորվի, դրամի կուրսը պիտի մնա 596 ար։ Դուք սպանեք երկիրն առանց այդ էքսպերտ չունի։ Ուրիշ ձև օգտագործեք։ Նախկին վարչապետը կարծում է, որ տնտեսական սխալ քայլերի հետևանքով Հայաստանը 4-5 տարի հետո ստիպված կլինի գնալ քաղաքական զիջումների։ Անդրադառնալով հայ-թուրքական հարաբերություններին, Հրանտ Բագրատյանը ասաց, որ Հայաստանը զիջում է 1-0 հաշվով և անհրաժեշտ է, որ նա սպասի Թուրքիայի քայլերին։ Հայաստանը, չէ, հիմա Հայաստանը չպետք է վավերացնի, Հայաստանը առանց դա մի քանի քայլ արել է։ Հայաստանը մի քանի քայլ արել է, այո՞։ Հայաստանը ոչ ասած մերկացել է արդեն։ Երևի Հայաստանը հիմա պիտի սպասի Թուրքիան ինչ են անում։ Հայաստանը իրան չպիտի ստորացնի։ Հաշվարկ պետք է անել։ Չի կարելի Թուրքիայի հետ հարաբերությունը կառուցել խաղաղ սկզբունքով, պետք է հաշվարկ անել։ Ռուզանգիշյան, Աշոտ Մնոյան, Սլակեյեմ։